Հայաստանի ամերիկյան համալսարանում կանցկացվի Solar Hub-ի առաջին սիմպոզիումը, որը նվիրված է արևային և վերականգնվող էներգետիկային։ Սիմպոզիումի հովանավորներն են ամերիկայի հայ ճարտարագետների ու գիտնականների և Connect to Communications ընկերությունները։ Ծրագրի նպատակն է մոտ ապագայում Հայաստանում հիմնել և զարգացնել ալտերնատիվ և վերականգնվող էներգետիկայի մշակույթը։ Հայաստանի համալսարաններում այն որպես առարկա դասավանդելու և արևային կուտակիչների արդյունաբերություն հիմնելու օգնությամբ։ Սիմպոզիումը կվարի Solar Hub Armenia պրոյեկտի հեղինակ գիտությունների դոկտոր պրոֆեսոր Փիթր Գևորքյանը, որ իր մտահաղացումը կներկայացնի պարզ տարբերակով, ոչ տեխնիկական գիտելիքներ ունեցող լսարանին հասանելի ինֆորմացիա հաղորդելու նպատակով։ Ծրագիրը կանցկացվի սեպտեմբերի 26-ից 28-ը Հայաստանի ամերիկյան համալսարանում։ Մասնակցելու համար հրաժեշտ է գրանցվել հետևյալ հասցեով.